Շնորհակալքի առաջին հարցով ձեր քննարկման է ներկայացվում Հայաստանի Հանրապետությունում երեխայի իրավունքների պաշտպանության 2017-21 թվականների ռազմավարական ծրագրին եւ երեխայի իրավունքների պաշտպանության 2017-21 թվականների ռազմավարական ծրագրի իրականացման միջոցառումների ժառանգացույցին ավանդություն տալու մասին կառավարության արձանագրային որոշման նախագիծը։ Նախագիծը մշակվել է կառավարության ծրագրի համաձայն մեր ծրագրով հստակ ներկայացվել է այն մոտեցումը, որ պետք է ապահովել յուրաքանչյուր երեխայի ընտանիքում ապրելու իրավունքը։ Այս առումով ռազմավարական ծրագիրը եւ անպատասխան միջոցառումներ ընդգրկում են սոցիալական պաշտպանության, առողջապահության, կրթության, մշակույթի եւ սպորտի անչափահասների արդարադատության ոլորտները։ Ներկայացված են հիմնական միջոցառումները, որոնք թույլ են տալու ուժեղացնել ընտանիքների հնարավորությունները, որպեսզի երեխաները հատկապես բացառապես սոցիալական պատճառներով կամ աղքատության պատճառով չհայտնվեն ընտանիքից դուրս եւ հատկապես հաստատություններում։ Այս առումով նախատեսված են համապատասխան ծրագրային միջոցառումներ այլընտրանքային խնամքի ծառայությունների զարգացումն ապահովելու համար։ Առաջին ուղղությունները ըստ մարզերի գնահատված կարիքների համաձայն իրականացնում ենք սոցիալ վերականգնողական կենտրոնների փոխակերպում գործող մեծ հաստատությունները։ Ուղղություններից են նաև խնամակալության ուժեղացումը, խնամակալության հոգաբարձման մարմինների կարողությունների զորացումը, խնամատարության ընտանիքի ինստիտուտի զորացումը եւ նաեւ ցերեկային կենտրոնների, որոնք հնարություն կտան երեխաներին հնարինս պահել կենսաբանական ընտանիքում և դրա անհնարինության դեպքում միայն այլ փոխարինող ընտանիքներում։ Նաև որպես վերջին հանգրվան բացառապես հաստատությունները դիտարկել և նաև դրանք էլ փոխել փոքր տների գաղափարի։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն չկա, հաջորդ հարցը խնդրեմ։ Հաջորդ հարցով ներկայացվող որոշման նախագիծը վերաբերում է անապահովության գնահատման համակարգին։ Կառավարության ծրագրով նախատեսված է արմատապես վերանայել անապահովության գնահատման մոտեցումներն ու մեթոդաբանությունը, հիմքը ընդունելով ընտանիքի յուրաքանչյուր աշխատունակ անդամի զբաղվածության ապահովման և պետական սոցիալական աջակցության ծրագրերը, հատկապես բնակության անաշխատունակ շերտերին, երեխաներին, միայնակ տարեցներ, բազմազավակ ընտանիքներ և այլ խմբերին ուղղելու սկզբունքային մոտեցումը։ Գործող կարգի համաձայն անապահովությունը գնահատվում է անուղակի մեթոդաբանությամբ և այս առաջարկությամբ հիմքում դրվում են արմատապես նոր մոտեցումներ։ Կարգում հնարինս ներառել տնտեսապես ակտիվ անձանց աշխատանքի շուկայում ունեցած վարքագծի գնահատականները, դրանով խթանելով աշխատանքային գործունեություն ծավալելու իրենց ցանկությունը։ Եվ երկրորդ ուղղությունը, երեխա ունեցող ընտանիքների անապահովության գնահատման հարցում երեխաների առկայության հանգամանքի կշռի ավելացումը, դիտարկելով նման ընտանիքների նախկատության տեսանկյունից ավելի ռիսկային։ Այս առումով նախատեսվում է 4 խումբ աշխատունակ տարիքի անձանց սահմանել, չաշխատող անձ, աշխատանք փնտրող և գործազուրկի կարգավիճակ ունեցող անձ, աշխատող անձ, ընդ որում այս կատեգորիային առաջարկում է հավասարեցնել նաև երեխա խնամող մորը, և առանձին խմբի գործազուրկ աշխատաշուկայում ամրցունակ անձ։ Կարգով նախատեսվում է տնտեսապես ակտիվ այս 4 խմբերի համար նախատեսել համապատասխան միավորներ, հնարինս մոտիվացնելով աշխատաշուկայում ակտիվ գործունեությունը։ Միաժամանակ հաշվի առնելով, որ երեխա սոցիալական խումբը 18 տարեկանը լրանալու դրությամբ անմիջապես բավականին մեծ փոփոխություն է տեղի ունենում միավորի և որպես կանոն շատ դեպքերում ընտանիքները զրկում են սոցիալական աջակցությունից, առաջարկում է միջանկյալ կարգավիճակ 18-ից 19 տարեկան, որի շրջանակներում միավորը որոշակյորեն կմեղմվի և հնարություն կտա երեխային կամ ուսանող կարգավիճակ ձեռբերել կամ հետագա աշխատանքը ձևավորել և որևէ կատեգորիայի մեջ հայտնվելու։ Ըստ էության մյուս ուղղությունը նաև հաշվի առնելով նախորդ նիստում ձեր տրված հանձնարարականը, պարոն վարչապետ, նախատեսում ենք նաև տեղեկատվություն ստանալ Հայաստանի Հանրապետությունից մուտքի և ելքի վերաբերյալ, որը որոշակյորեն կանոնակարգվի ընտանիքի բացական անդամ հասկացության կիրառումը։ Շատ դեպքերում մենք
խնդիր ենք ունենում ընտանիքների արեստական կազմի ձևավորման հետ կապված, որոշակիորեն այն անձին, ովքեր որ ունեն եկամուտ, ընտանիքի կազմից դուրս են գալիս բնակության պետական ռեգիստրի հաշվառումից, և երբ համադրում ենք աշխատող անձանց բազայի հետ պետ եկամուտների կոմիտեի, ունեն մենք շատ դեպքերում տվյալներ, որ տվյալ անձը ընտանիքի անդամ չի համարվում, բայց ստանում է եկամուտ, հիմա ֆորմալ առումով այս խնդիրը, որպեսի թույլ չտանք այս արեստական ձևաչափը խնդրին լուծում ենք առաջարկում որոշման նախագծով։ Նաև մյուս ուղություններով անձնարականի համաձայն կադաստրի բազայի կանոնակարգումները, որ կիրականացվի, մենք հնարավորինս ավելի ամբողջական տեղեկատվություն ունենալով անշարժ գույքի գործարքների հետ կապված կարող ենք առավել հասարակականությունը մեծացնել այս ծրագրի, հաշվի առնելով նաև այդ գործարքների վերաբերյալ տեղեկատվությունը։ Նախապատրաստել ենք քննարկումը կենտրոնական բանկի հետ տրանսֆերտների հետ կապված խնդիրներին անդրադարձանելու համար։ Ընդհանրապես ամբողջական խնդրի լուծումը միասնական էլեկտրոնային սոցիալական ծառայություններ տեղեկատվական համակարգի ներդրումն է, որի ներքո ինքնաշխատ տեղեկատվության փոխանակության համակարգը թույլ կտա առավել մեծ հասարակականություն ապահովել այս համակարգի համար։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, հարցեր, առարկություն։ Իսկ մենք երբ ենք նախատեսում այդ էլեկտրոնային հարթակի ձևավորումը։ Մենք սկսել ենք աշխատանքները, պարոն վարչապետ, մենք հիմա նաև IBM-ի հետ իրականացնում ենք ուսումնասիրության աշխատանքները, իրենք նախատեսում են առաջկա երկու ամսում կունենանք ամբողջական էլեկտրոնային սոցիալական ծառայություններ համակարգի նկարագրություն իր գնահատականներով, թե ներդերման, թե նաև հետագա սպասարկման ուշագործման համար։ Երբ կունենանք։ Երկու ամսվա ընթացքում, որովհետև սկսել ենք աշխատանքները հունվարից։ Շատ լավ, այլ հարցեր։